Ժողովուրդը գրում է, հայտնի է դարձել, որ 2015 թվականի փետրվարի 13-ին Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արայիկ Մելքումյանը որոշել է բավարարել այն առաջնորդ Պարուհի Հայրիկյանի հայցն ընդդեմ իր նկատմամբ մահապործ կատարելու համար դատապարտված Վարդան Սեդրակյանի, Սամվել Հարությունյանի և Խաչատուր Պողոսյանի։ Հիշեցնենք, որ Հայրիկյանը չբավարարվելով Հայաստանի Հանրապետության կառավարությունից ստացած 20 միլիոն դրամով 2014 թվականի փետրվարի 27-ին դիմել էր դատարան պահանջելով իրեն սպանելու փորձ կատարողներից բռնագանձել 41 միլիոն դրամ, որպես բուժման ծախսեր։ Դատավոր Արայիկ Մելքումյանը բավարարել է այդ պահանջը։ Ժողովրդի հետ զրույցում դատապարտյալ էպոսագետ Վարդան Սեդրակյանի կինը Ռուզաննա Սեդրակյանն ասել է, որ բողոքարկելու է վճիրը։ Ինչ կլինի իմ երեխաների հետ, դեռ չգիտեմ, մեր ողջ ունեցվածքը տունը ամուսնուս անունով է և արգելանքի տակ է դրված, բայց ինչու մենք պետք է վճարենք այդ մարդու բուժման համար, դժգոհեց Ռուզաննա Սեդրակյանը, գրում է թերթը։ Հայկական ժամանակը գրում են, ինչպես 2013-ին, այս տարի ևս այդ պարտքը ներգրավելու է Եվրոպարտատոմսեր թողարկելու միջոցով։ Հայաստանի Հանրապետության ֆիննախարար Գագիկ Խաչատրյանը կառավարության երեկվա լիստի ներկայացրեց մի քանի փաստաթղթեր, որոնք անհրաժեշտ են պարտատոմսերի թողարկման համար։ Առայժմ անհայտ է, թե որքան պարտք է ուզում վերցնել կառավարությունն այս անգամ։ Ըստ որոշ տեղեկությունների, կառավարությունը դեռ 2 ամիս առաջ մտադիր էր թողարկել մինչև 600 միլիոն դոլարի Եվրոպարտատոմսեր, այսինքն հենց այդքան պարտք ներգրավել, սակայն ծավալը վերջնական անապես որոշված չէ։ Դա կախված է նրանից, թե ինչպիսի տնտեսական իրավիճակում կհայտնվի Հայաստանն առաջիկայում, և բացառված չէ, որ ներգրավի ավելի մեծ գումար 800 միլիոն դոլարից մինչև 1 միլիարդ։ Դա կախված է նաև նրանից, թե արտաքին ուրիշ ինչ աղբյուրներից կարելի է պարտք վերցնել։ Հաշվի առնելով, որ այդ հնարավորություններն այժմ բավականին սահմանափակ են, պետք է ենթադրել, որ կառավարությունն այնուամենայնիվ կգնա Եվրոպարտատոմսերի միջոցով ավելի մեծ պարտք ներգրավելուն։ Նշենք, որ միջազգային վարկանիշային կազմակերպությունները նվազեցրել են Հայաստանի Հանրապետության վարկանիշը, ինչի հետևանքով հավանաբար Եվրոպարտատոմսերի միջոցով ներգրավելիք արտաքին պարտքի տոկոսադրույքը բավականին բարձր կլինի, մինչև 8%։ Այդպիսի տոկոսադրույքով Հայաստանի Հանրապետությունը դեռ երբեք արտաքին պարտք չի ներգրավել։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը Եվրոպարտատոմսերը թողարկել 2013-ին, որոնցով ներգրաված պարտքի տոկոսը ընդամենը 6.25 էր, գրում է թերթը։ Հրապարակը գրում է, պատգամավորները խումբ-խումբ կործուղվել են արևմտյան ուղությամբ, իսկ վարչապետն այսօր երկուրյա այցով Քուվեյթ, նրան ուղեկցում են գյուղատնտեսության, էկոնոմիկայի, տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների Սփյուռքի նախարարները։ Նախատեսված են հանդիպումներ Քուվեյթի ներդրումային գործակալության առևտրարդյունաբերական պալատի, Քուվեյթի հիմնադրամի ղեկավարության հետ կհանդիպեն նաև Քուվեյթի հայ համայնքի հետ, թերևս նույնպես ֆինանսական օգնություն խնդրելու նպատակով, գրում է թերթը։ Հանրապետության տարածքում վաղը երեկոյան ժամերին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, առանձին վայրերում հնարավոր է ամպրոպ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Շիրակում գիշերը կդիտվի 9 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 1, ցերեկը 17 աստիճան տաքություն։